կարծում եմ բոլոր քաղաքական ուժերը եւ անհատները, որոնք այսօր գտնվում են Արցախում, պետք է վերկանգնեն իրենց անձնական այդ ամբիցիաներից եւ դնեն իրենց առջեւ մեկ խնդիր. Ամեն ինչը Արցախի համար, ամեն ինչը հաղթանակի համար։ Պատմություն պիտի կարդան ու հասկանան, որ Թուրքիան իր ձևավորման առաջին օրից Հայաստանի թշնամին եղել է, կա եւ լինելու է։ Եթե Սիրիան ճանաչում է իր համար բոլորովին օտար Աբխազիան, ապա Սիրիան կճանաչեր նաև իր համար հարազատ Արցախը։ Այն էլ այնտեղ դեպքում, երբ որ Սիրիայի հյուսիս ամբողջությամբ օկուպացված է թուրքական ուժերի կողմից, ախր ամեն ինչ չի, որ այդպես պետքա մանրամասը ներկայացնել։ Արդեն մտածել հասելա դրանա, էլ հետ նահանջի հնարավորություն չկա, բայց էլի ոչինչ ման չեն անում։ Այն մյուս դաշնակիցն էլ Ֆրանսիան նույն ազգային ժողովի ղեկավարի դեմքով, այդ կնոջ դեմքով, այնտեղ ժպտալով Կիլիկյան տվեց Քեմալին։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանը, ինշակալությունը պարոն Բալասանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բալասանյան, այսօր բավական պատմական օր է, 80 տարի առաջ հենց այս օրը Լենինգրադի և Վոլխովի ճակատների զորքերը ճեղքեցին Նովակը և 872 օր շրջափակման մեջ գտնվող Լենինգրադը ապա շրջափակվեց։ Ինչ դասեր պետք է քաղենք մենք սրանից, այսօր արդեն գրեթե 40-րդ օրն է, հա, լրանում, որ Արցախն է գտնվում շրջափակման մեջ։ Կարծում եմ, այո, այսօր 80 ամյակն է այդ շրջափակումը ճեղքելու, բլոկադան ճեղքելու Լենինգրադի։ Եվ սա մեզ պետք է մի բան դաս տինի եւ մեկ բանն է ապացուցում, որ պատմության մեջ լինում են դեպքեր, երբ որ երկիրը պատերազմի վիճակի մեջ է լինում, լինում են դեպքեր, երբ որ երկիրը շրջապատման վիճակի մեջ է լինում կամ ինչ-որ առանձին նրա հատվածներ, բայց երբեք պետք չէ թևաթափ լինել եւ պետք չէ հույսը դնել այլ միջազգային կազմակերպությունների կամ այլ պետությունների վրա, այլ ամեն օր պետք է աշխատել այդ շրջափակման հետևանքները հնարավորինս մեղմելու եւ այլընտրանքային թեկուզ փոքր թեկուզ նեղ ճանապարհներ, արահետներ գտնելու եւ շրջափակման մեջ գտնվող մարդկանց, մեր հայրենակիցներին անհրաժեշտ օգնություն ցուցաբերելու համար։ Ինչ անել, որ 872 օր էլ մենք չսպասենք, պարոն Վարասյան։ Կարծում եմ ավելի ակտիվ քաղաքականություն է պետք վարել, նախ եւ առաջ պետք է հստակ դնել խնդիր։ Մենք ուզում ենք այդ մարդկանց վիճակը թեթևացնենք, թե չենք ուզում։ Եթե ուզում ենք եւ բնական է, որ պետք է ուզենք, որովհետեւ այնտեղ մեր 120,000 ՀՀ քաղաքացիներն են, ես ուզում եմ սա էլ ասեմ, որ նրանք ունեն Հայաստանի անձնագրեր։ Ապա ամեն օրվա ռեժիմով, այսօր Գորիսում պետք էր մի քանի 100 մեքենաներով կանգնած լինեին, այդ մեծ տարողության մեքենաներ, բարձված ցննդով, առաջին անհրաժեշտության ապրանքներով, եւ Արցախի իշխանությունները պետք է անտառների միջոցով ճանապարհներ, այլընտրանքային ճանապարհներ գտնեին, գալու դուրս գալու Գորիս Ստեփանակերտ մայրուղու ավելի անվտանգ հատված եւ այնտեղից վերցնելու, ստանալու ապրանք, տեղափոխելու Արցախ։ Այսինքն ամենօրյա ռեժիմով օրը 24 ժամ այդ ապրանքների մատակարարումը դա կլինի հաս, դա կլինի դեղորայք, թե կլինի վառելիք, պետք է անխափան իրականացվեր։ Այս պարագայում կարծում եմ, սա անհարմար վիճակի մեջ կդներ առաջին հերթին Ադրբեջանին եւ միջազգային հանրության աչքին ցույց կտար, որ այդ բլոկադը ոչ միայն իր նպատակին չծառայեց, այլև մի բան էլ անհարմար վիճակի մեջ դրեց հենց բլոկադա ստեղծողին։ Ամենա, այսպես ասած, սուր հարցերում կարծես թե այդ ճանապարհը հնարավոր լինում է ինչ-որ կերպ անցնել, օրինակ 3 մոտ 2, հա, տասնյակ երեխաների անցկացրեցին, սակայն նվաստացուցիչ ճանապարհ եղել դա, անգամ մտել են մեքենայի մեջ, ստուգումներ իրականացրել, երեխաներից մեկն է ուշաթափվել։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին։ Սա կարծում եմ ուղեկցող կողմի կամ կազմակերպիչների բացն է, որովհետև եթե մեքենան անցնելու է այդ ամբողջի միջոցով, ապա նախորդ պետք է ձեռք առնովային անհրաժեշտ անվտանգային միջոցներ, այսինքն ներսից դռները պետք է փակվեին եւ դրսի այդ հարմարանքները, որոնց միջոցով բացվում են այդ դռները, բռնակները պետք է հանվեին նախորդ, որպեսզի դրսից հնարավոր չլներ բացել եւ մաքսիմում անել, որպեսզի երեխաները եւ այդ ամբողջ շփումը ոչ միայն հասցվեր նվազագույնը, ընդհանրապես բացառվեր։ Սա կարծում եմ կազմակերպիչների բաց թողումն է, հուսանք որ հետագա մյուս օպերացիաների ժամանակ, որոնք ես չեմ կասկածում, որ էլի լինելու են, էլի մարդիկ են տեղափոխվելու, էլի ապրանքներ են տեղափոխվելու, այս բացերը հաշվի կառնվեն։ Ինչ է կատարվում Արցախում ձեր գնահատմամբ, պարոն Բալասանյան։ Մենք վերջին օրերին տեսանք բավական, այսպես ասած, վտանգավոր հայտարություններ արտահերտ ընտրությունների, հրաժարականների հետ կապված, հետո դրանք հերկվեցին, սակայն, այսպես ասած, ասում են առանց կրակ ծուխ չի լինում։ Ըստ էության Արցախում
կարծես թե փորձ արվեց հեռացնելու պետնախարարին եւ մամուլով տարածված տեղեկատվության համաձայն իբր պետնախարարն էլ էր տվել իր համաձայնությունը որպես հեռանապաշտոնի, սակայն ինչ-ինչ հանգամանքներից ելնելով այդ գործընթացը կասեցվել էր ըստ մամուլով տարածած տեղեկատվության, սակայն ես այն կարծիքին եմ, որ այսօր ժամանակը չէ Արցախում իշխանապողության, այսօր ժամանակը չէ Արցախում նոր ընտրություններ անցկացնելու, որովհետև Արցախը շատ ավելի կարևոր խնդիրներ ունի, այսօր դրված է բնակչության ֆիզիկական գոյության ապահովման խնդիրը, առաջին անհրաժեշտությամբ ապրանքներով ապահովելու խնդիրը, եւ կարծում եմ բոլոր քաղաքական ուժերը եւ անհատները, որոնք այսօր գտնվում են Արցախում, պետք է վերկանգնեն իրենց անձնական այդ ամբիցիաներից եւ դնեն իրենց առջեւ մեկ խնդիր. Ամեն ինչը Արցախի համար, ամեն ինչը հաղթանակի համար։ Միջազգային հանրությունից այս փուլում ինչ կարող ենք ակնկալել։ Մենք վերջին օրերին տեսանք Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահի այցը Հայաստան եւ հարցին, թե ռազմական օգնություն պատրաստում եք Հայաստանին տրամադրել, ֆրանսիացի պաշտոնյան ուղղակի ծիծաղեց։ Ես մի քանի անգամ ասել եմ, կարծում եմ ֆրանսիացի պաշտոնյան անկեղծ էր իր պահվածքում եւ նա ցույց տվեց իրական Եվրոպայի դեմքը։ Մենք պետք է հասկանանք մի բան, այսօր միջազգային որովից է կազմակերպություն, թե պետություն, որը որ տարածաշրջանում ներկայացված չէ, այսինքն ոչ տարածաշրջանից դուրս գտնվող որևից է պետություն, չի կարող ազդել այս գործընթացի վրա։ Նա չի կարողանալու Ադրբեջանին ստիպել, որպեսզի բացի սահմանը, որ այդ միջանցքը, որովհետև Ադրբեջանում նրանք ունեն չափից ավելի մեծ տնտեսական շահեր։ Ադրբեջանը ցավոք սրտի շատ ավելի կարևոր պետություն է իրենց համար, եւ այստեղ ես ցանկանում եմ հերոստատիտողները ավելի հստակ պատկերացնել։ Այստեղ խնդիրը այն չի, Հայաստանը հապկի անդամ է, թե հապկի անդամ չի։ Հայաստանը 4 անգամ էլ դուրս գար հապկից, մեկը այդ օգնությունը չեր գալու Հայաստանին, որովհետև Ադրբեջանը, կրկնում եմ, իր աշխարհակարական դիրքով, իր քաղաքական դիրքով, իր վառելիքը էներգետիկ ռեսուրսներով շատ ավելի կարևոր երկիր է համաշխարային գերտերությունների համար, որովհետև Ադրբեջանը համաձայնվել է դառնալ հարթակ, դառնալ տրամպլին Իրանի դեմ ապագայում սպասվելի կամ ծրագրվող պատերազմի համար։ Հայաստանը չի տվել այդ համաձայնությունը, որովհետև մենք իրանցիների, մենք մեր հարևան իրանցիների հետ ունենք շատ բարեդրացիական ջերմ, պատմական հարաբերություններ, եւ սա է պատճառը նաեւ, որ Հայաստանին որովիցե օժանդակություն չի ցուցաբերվել։ Մենք պետք է մոռանանք այդ, ուրեմն, երազանքների մասին, դադարենք կրել վարդագույն ակնոցներ եւ հստակ հասկանանք, մեր խնդիրը պետք է լինի տարածաշրջանային մեր բարեկամ դաշնակից պետությունների հետ հարաբերությունները կառուցելը, դաշնակիցների հետ հարաբերությունները չփչացնելը եւ ավելի կարուսողական դաշտում փորձենք հասկանալ, թե այս խնդիրը ինչպես ենք լուծում։ Իդեպ հապկի մասին Հայաստանը փաստորեն պաշտոնապես հրաժարվեց այստեղ անցկացվող անխախտ եղբայրություն զորավարժություններից եւ այն տեղափոխվեց Բելարուս։ Ով շահեց, ով կորցրեց այս հարցը։ Ես կարծում եմ Հայաստանը սրանով ոչ մի բան չշահեց, որովհետև ես էլի եմ ասել, Հայաստանը հնարավորություն ուներ ինչ որ առումով նաև սեփական զինամթերքի պաշարները համալրել, նաև զինտեխնիկայի մասով, որովհետև ակնհայտ էր, որ այն տեխնիկան, որ գալու էր Հայաստան զորավարժությունների համար, այն տեխնիկայի մի մասը մնալու էր Հայաստանում։ Եվ սա մեր համար հնարավորություն էր ուղղակի, եւ երկրորդ, պատերազմող երկրի եւ սեփական տարածք օկուպացրած երկրի համար դաշնակիցների մուտքը Հայաստան, զինված խմբավորման մուտքը Հայաստան, կարծում եմ միայն ու միայն օգուտ մեզ պետք է լիներ։ Այլ հարց է, որ ինչ հաշվարկներով եւ ինչ այսպես մտադրություններով այդ ամենը մերժվեց, դա կարծում եմ այլ հարց է, եւ մոտավորապես հասկանում ենք, թե ուր է գնում եւ ինչպիսի ականջներ կան դրա հետեւում թաքնված, բայց այն, որ սա միանշանակ ի վնաս Հայաստանն էր, ես վստահ եմ։ ԿՊԱ-ական գործարար պատգամավորը փակագծեր է բացում, ասում է Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում բոլորովին էլ Հայաստանին պահպանել, պաշտպանելու համար չէ, այլ սպառնալիք է Թուրքիայի համար, իսկ Թուրքիան անկախությունից ի վեր մեզ համար երբևէ սպառնալիք չի եղել։ Ինչ կասեք այս մասին, պարոն Բարասանյան, իրականում որքանով է այդպես։ Մարդիկ պատմություն պիտի կարդան ու հասկանան, որ Թուրքիան իր ձևավորման առաջին օրից Հայաստանի թշնամին եղել է, կա եւ լինելու է։ Եվ հավատալ Թուրքիայի այդ կեղծ ժպիտներին, խաղաղասիրության կոչերին, ես կարծում եմ իմաստ չունի, որովհետև նույն Թուրքիան, լինելով ՆԱՏՕ-ի անդամ, այդ նույն ժպիտը դեմքին
օկուպացրել է արդեն 40 տարի Կիպրոսի հյուսիսային հատվածը եւ չէլ պատրաստվում այնտեղից դուրս գալ։ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, ՆԱՏՕ-ի անդամ Կիպրոսի հյուսիսային հատվածը օկուպացրել է, միջազգային հանրությունը դրան նորմալ է վերաբերվում, որովհետեւ խնդիր չկա։ Հայաստանը ինչ անելու Թուրքիայի դեմ մենակ մնալով։ Ես կարծում եմ, այստեղ անգամ ռազմական ուժը պետք չի լինելու Թուրքիան, ուղղակի տնտեսական էքսպանսիայով ամեն ինչը վերցնելու է վերջ, Վրաստանի պես։ Այսօր վրացիները իրենք իրենց հաշվարկներով կտրվելով Ռուսաստանի ազդեցությունից գնացին արևմուտք, բայց ճանապարհին մտան Թուրքիա, այնտեղ էլ մնացին, որովհետև արևմուտքի համար Թուրքիան է տարածաշրջանում իր մարդը, և եթե ցանկացած պետություն ընտրում է արևմուտք, նա պետք է հասկանա, որ ընտրում է Թուրքիա։ 8 երկրի մասնակցությամբ Թուրքիայում զորավարժություններ են տեղի ունենում։ Ում դեմ է ուղված։ Միանշանակ առաջին հերթին Հայաստանի, հաջորդը Իրանի, որտեղ այդ զորավարժությանը մասնակցում են պետությունները, որտեղ Իրանի հետ բավականին բարդ հարաբերություններ ունեն։ Եվ սա նույնն է, որ Ադրբեջանում հայտարարեն, որ Թուրքիային կոչ են անում զորավարժություն չանել, որտեղ դա կարող է Հայաստանի կողմից սպառնալիք դիտարկվել, և կոչ են անում զորավարժությունը տեղափոխել այդ երկիր։ Դա ուղղակի ոչ միայն ծիծաղ կառաջացնի Ադրբեջանում, այլև այդ նման հայտարարություն անող մարդիկ, կարծում եմ, օրենքի հետ նաև լրջագույն պրոբլեմներ կսկսեն ունենալ։ Նման բան, անգամ եթե դու ինչ-ինչ հաշվարկների ձեռներով մտածում ես, պատերազմական վիճակում գտնվող երկրի խորհրդարանի պատգամավորին հարիր չէ նման մտքեր արտահայտել։ Էրդողանի գրասենյակից ասում են, որ Ուկրաինայի շուրջ իրավիճակը ավելի է լարվելու, պարոն Վալասանյան, և այսպես ասած իրենց միջնորդական առաջադրանքներն են, հա, պատրաստ այսպես ասած իրականացնել։ Ինչ է սա նշանակում և ում կողմն է բռնելու Թուրքիան։ Այստեղ Թուրքիան կողմ բռնելու խնդիր չունի, Թուրքիան իր կողմն է բռնել, Թուրքիան ուղղակի գումար է աշխատում ռուս-ուկրաինական այս պատերազմից, Թուրքիան դարձել է Ռուսաստանի համար էներգետիկ հաբ, Եվրոպա գազի մատակարարումների համար։ Ես չեմ կարծում, թե ռուսները կգնան Թուրքիայի միջնորդությամբ Ուկրաինայի հետ բանակցություններին, որովհետև առաջին փուլը, կարծում եմ, ռուսները շատ լավ հասկացան, ինչ արեց Թուրքիան, և այդ բանակցությունները արդյունքում էր, որ Կիևից ռուսական զորքերը հետ քաշվեցին, ինչ հետագայում լրջագույն պրոբլեմներ դարձավ հենց ռուսական բանակի համար։ Դրա համար ես չեմ կարծում, թե երկրորդ սխալը ռուսները, երկրորդ անգամ նույն սխալը կկրկնեն, և այս պայդրությամբ, նայելով ճակատում տեղընթացող իրադարձություններին, նայելով հատուկ ռազմական գործողության հրամանատարության փոփոխությանը, ակնհայտ է, որ եթե երկիրը ցանկանար ավարտել պատերազմը և փորձեր խաղաղության պայմանագիր կամ բանակցություններ սկսել Ուկրաինայի հետ, ապա իր գլխավոր շտաբի պետին չէր նշանակի հատուկ ռազմական գործողության ընդհանուր հրամանատարը։ Պարոն Բալասանյան, Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը ասում է, մենք պատժամիջոցներ չենք պատրաստում Ադրբեջանի դեմ կիրառել, կարգավիճակի հարց չենք քննարկում, մի խոսքով մեր վրա հույս չդնեք, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Եվրամիությունից դիտորդական առաքելություն է պատրաստում Հայաստան գալ, ընդ որում մեկ ամիս անց նրանք լինելու են այստեղ և երկու տարի ժամկետով։ Ինչ կարող ենք ակնկալել այս առաքելությունից և ինչներիս է պետք։ Ուստեղությամբ ոչ մի լավ բան։ Եթե վերնու այն առաքելությունը Հայաստան էր գալիս իբր երկու ամս ժամկետով, բայց հետո հայտարարում էր դիտորդները, հետո հայտարարում էին, որ անընդհատ կարող են երկարացնել, բայց հենց ժամկետը չլրացած հայտարարեցին, որ իրենք իրենց առաքելությունն արել են և թողեցին, ուղղակի գնացին Հայաստանից։ Նոր առաքելություն ուղարկելուց առաջ ճիշտ կլինի, որ հայկական կողմը, իհարկե, ես չեմ կարծում, թե նման բան կարողանել, բայց իրեն հարգող երկիրը նախ պայման կդներ այդ նույն եվրոպական դիտորդների առջև։ Հրապարակեք ձեր զեկույցները անցած երկու ամիսների ձեր դիտորդական առաքելության հետ կապված, հրապարակեք, թե ինչ եզրահանգման եք հանգել, և վերջականապես, եթե հապկից մենք նեղանում ենք, թե ով է սկսել Հայաստանը, որ տարածքն է մտել և այլն և այլն, նույն բանը մենք պետք է պահանջենք նաև եվրոպական դիտորդներից։ Հիմա ագրեսորը Ադրբեջանը թե ոչ, և ինչ եք դիտարկել, Ադրբեջանը ուզում է դուզ գա, թե տենց ամրանում է այդ դիրքերում իրար համարելով դա Իրանը։ Այսինքն նոր առաքելությունը գալիս այն ժամանակ, երբ որ հնի գործնողության ժամաններ, արդյունքներ էլ մենք չենք տեսել։ Այդ մարդիկ եկան, ինչ արեցին, ուր գնացին, ինչ տարան, ինչ բերեցին, ոչ մի բան հայտնի չի։ Անգամ նրանք այնքան հեղինակություն և ցանկություն, ես կարծում եմ, ավելի շուտ չունեցան, որ անգամ չեզո գոտուց մեր տղաների մարմինները չկարողացան հանել, մինչև հիմա այդ տղաների մարմինները ներտեղ ընկացել։ Դրա համար բարոյական իրավունք ունեն արդյոք նրանք նոր առաքելություն ուղարկելու, եթե նախկին առաքելությունը ստության որովիցե բան չի արել։ Եթե հրապարակվել է նաև թուրք-ամերիկյան արտաքին քաղաքականության զեկույցը կոնգրեսի, որտեղ Բայդենի կողմից արտաբերած ցեղասպանություն բառը առհասարակ հանված է, խմբագրված է,
Եվ ասում են անգամ Էրդողանի ընտրություն փոփոխության դեպքում Թուրքիայի արտաքին քաղաքական վեկտորը չի փոխվելու։ Սա նշանակում է, որ այն, որ մեծ աղմուկ էր, հա, հանել, որ Բայդենը տեսեք ճանաչեց ցեղասպանությունը, սա էլ էր, այսպես ասած, արհեստական մի բան, որը մեր ականջը միայն շոյեց։ Դե Բայդենը առաջին նախագահը չէր, որ ճանաչումեց հայոց ցեղասպանությունը Միացյալ Նահանգների։ Ռեյգանն էլ էր ճանաչել, ջենոսայդ բառն էլ արտաբերել էր, բայց ինչ ստացան, ոչ մի բան։ Այսինքն, այսպես արհեստական օրակարգ բանով լցնել օրակարգը դել կարևորությամբ, ես դրան այդքան էլ կողմնակից չեմ, որովհետև ամեն անգամ հուսախապ լինողը մեր ժողովուրդն է, եւ ամեն անգամ այս ժողովուրդը որ հուսախապ առնում, հետո արդեն շատ դժվար է ժողովրդի մոտ հավատը վերականգնել։ Դրա համար մեր հույսերը, նորից եմ ասում, մեր հույսը մեր վրա պիտի դնենք, ոչ մի Միացյալ Նահանգներ, ոչ մի Եվրոպա, չի գալու ոչ մեր համար կռվելու, ոչ էլ մեր համար ճանապարհը բացելու, ոչ մեր տնտեսությունը զարգացնելու, ոչ էլ իրենք դրա խնդիր ունեն իրենց առջև դրած։ Մեր կարծում եմ ամենա մեր համար էականը, մենք դինենք մեր հարևան Վրաստանին, Վրաստանելու գլխապատար գնաց արևոտ, ինչ ստացավ։ Էնպես չի, որ այսօր Վրաստանի տնտեսությունը շատ ավելի լավ վիճակում է գտնվում, քան Հայաստանին է, կամ Վրաստանի հնան ավելի մեծական քան Հայաստանը, ոչ, ընդհակառակը, այս գլխապատար արևմուտքի գիրկը նետվելու արդյունքում Վրաստան ունեցավ տարածքային կորուստներ, Վրաստան այսօր կանգնած է պետականության և ինքնության կորուստի առաջ, որովհետև ամբողջությամբ կամ մեծի մասամբ այսօր ինքը օկուպացված է թուրք-ադրբեջանական ֆինանսական համակարգի կողմից։ Եվ անգամ Բաթումը մցված է թուրքական օթային փոխադրումների ներքին ցանցի մեջ, առանց ազնագիր են գալիս թուրքերը Բաթում և գնում։ Մենք դա ենք ուզում։ Ես չեմ կարծում, թե Հայաստանի քաղաքացին, ով մի փոքր մտածում է իր հայրենիքի մասին, կարա մտածի, որ այստեղ դառնա Թուրքիայի համար հերթական վիլայետ, թուրքերն ինչ ուզեն անեն, և այդ սպիտակ եղերնի միջոցով իրենց տնտեսական լծակներն օգտագործելով այնպես անեն, որ հայերը ուղղակի թողեն ու դուրս գան ստեղից։ Բայց տարի սկզբին Նիկոլ Փաշինյանը ուղիղ, հա, արդեն ասաց, թե 2023-ի ծրագիրը որն է լինելու, և դրանք այդ թեզերում հիմնականում հակառուսական, այսպես ասած, գիծն էր գրում։ Կարծում եք Հայաստանը շարունակելու է սա մինչև անգամ հապկից դուրս գալ և այլն և այլն քայլերի դիմել, թե սա ուղղակի… Ես չեմ կարծում Հայաստանը դուրս կգա հապկից, և ես չեմ կարծում, թե այդ հայտարությունները գլոբալ առումով կազդեն հայ-ռուսական հարաբերությունների վրա, ուղղակի այստեղ խնդիրը ավելի մի քիչ ուրիշ է։ Ես կարծում եմ, սրանով վատանում են երկու երկրների բարձրաստիճան ղեկավարների և բարձրաստիճան ղեկավար կազմի հարաբերությունները, ինչը գլոբալ առումով մեր պետության վրա բարերար ազդեցություն չի կարող ունենալ։ Բայց այն, որ այնտեղ էլ կարծում եմ հստակ հասկանում են, որ Հայաստանի դերը, նշանակությունը մի փոքր այլ է, և առած հայտարարությունները չեն տեղավորվում այդ տրամաբանության մեջ, կարծում եմ Մոսկվան էլ է դա հասկանում։ Պարոն Բալասանյան, դուք անդրադարձաք, թե ինչ է պետք անել շրջափակման մեջ գտնվող Արցախի համար, իսկ ապաշրջափակման համար կոնկրետ ինչպիսի քայլեր այս պահին կարող է տեղ ունենալ, որտեղ կան տեսակետներ, որի վերջո, եթե չկան բանակցություններ, ճանապարհը մեկն է ռազմական ուժով։ Դե ռազմական ճանապարհը կա ու կա, ուղղակի ռազմական գործողության դիմել է միջանցքի բացման համար, այստեղ առնվազն Իրանի և Ռուսաստանի գիտությամբ դա պիտի արվի, այսինքն մենք այսպես ինքնագլուխ մեր որոշումով չենք կարող դա անել, որովհետև դա կբերի թուրք-ադրբեջանական համատեղ զորախմբի հետ բախման մեծ վտանգի, ինչը այսօր այս վիճակում գտնվող հայկական բանակի և այս վիճակում գտնվող նման հասարակական պարակտվածության վիճակում գտնվող երկրի համար լինելու է կատաստրոֆա ուղղակի։ Դրա համար առայժմ երևի թե չդիտարկենք ռազմական ճանապարհով հարցի լուծման հնարավորությունը, և հույսներս երևի թե դնենք ամեն դեպքում տարածաշրջանային մեր գործընկերների դաշնակիցների վրա, և նրանց հեղինակությունն օգտագործելով փորձենք հասնել ճանապարհի ապաշրջափակման։ Ամենօրյա ռեժիմով իշխանությունն ասում է, որ մեր վրա հույս չդնեք արցախցիներ, դուք ձեր հարցերը Ադրբեջանի հետ գնացեք ինքներդ։ Երեք լավրովն էր հեռախոսազրույց ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամով հետ, և ըստ մամուլով տարածած տեղեկատվության բավականին կոշտ կերպով հրախոսեցել է, և խնդիր է դրվել, այդ ճանապարհը շուտապույտ պիտի բացվի։ Կարծես թե Ռուսաստանը փորձում է ինքը զբաղվել այս հարցով,
Եվ վերջին շրջանում եթե նայենք, վերջի 10 օրը ռուս խաղաղապահ կոնտինգենտը բավականին ակտիվացել է բեռների բավականին լուրջ շարժ կա տեղափոխություն կա Հայաստանից Արցախ եւ ոչ միայն բեռների այլև նաեւ վիրավորների, հիվանդների եւ այլն։ Սա կարծում եմ առաջին հերթին այդ ակտիվության արդյունքն է, դրան գումարած գազի անջատումներից 24 ժամ հետո գազը միանում է, չեմ կարծում դա Հայաստանն է զբաղվում դրանով, որպես այդ գազամատակարումը վերականգնվի, սա եւս ռուսական խաղապահ կոնտինգենտի ջանքերն են, իսկ եթե ասում ենք ռուսական խաղապահ կոնտինգենտ, իհարկե առաջին հերթին ի նկատի ունենք նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, եւ ինձ համար շատ ուրախալի է, որ գոնե այս անգամ գազի գազամատակարման այդ մի քանի ժամով դադարեցումից հետո վերականգնումը որոշ ուժեր չվերագրեցին Վիլսոնին կամ Միացյալ Նահանգների ղեկավարության բարեկամքին, չասեցին Բայդենը հեռախոսով վերսը զանգեմ ու նա թայք է Ալիևի վրա, Ալիևն է գազը բացել, ակնհայտ է որ ստեղ Միացյալ Նահանգներն էլ Եվրոպան էլ մյուսներն էլ ձերքերը լվացել են, որովհետև իրենց այս տարածքում տարածաշրջանում պետք չի այսպես լայն առումով գլոբալ պատերազմ, իրենց պետք է խաղաղություն լինի, բայց իրանց պատկերացում։ Արցախը տան Ադրբեջանին, այնտեղ ադրբեջանցիները Արցախի հայությանը կկոտորեն, չեն կոտորի։ Դե գիտեք, Ռուանդայից ցեղասպանություն տեսած արևմուտքի համար Արցախի հայությունը կկոտորվի, թե չի կոտորվի, իրենց համար միևնույնն է։ Իրանց իրենք ունեն իրենց աշխարհաքաղաքական շահը, իրենց պետք է իրենց հավատարիմ Ադրբեջան, ինչ Ադրբեջան ուզեց իրենք այսօր տալու են, որպեսզի Ադրբեջանը համաձայնվի պահել իր տարածքում իսրայելական բազաները ռազմական, որպեսզի Ադրբեջանը համաձայնվի խաղալ արևմուտքի խաղը եւ պետք եղած դեպքում հրահարել ապստամբություններ Իրանի ադրբեջանաբնակ հատվածներում, հյուսային Ադրբեջանում, այսինքն ատրպատականում մեր սահմանակից հատվածներում, Ադրբեջանը իրենց պետք է այլընտրանքային գազի մատակարարման համար, դրա համար ինչ կլինի այնտեղ Արցախայության ճակատագիրը, իրենց ընդհանրապես հետաքրքիր չի։ Մենք պետք է մեր գործողությունները համաձայնեցնենք այն երկրների հետ, ում համար Արցախայության ճակատագիրը բան չի, անտարբեր չեն կարող նրանք մնալ, եւ ում համար Արցախի խնդիրը դեռևս լուծված չի, որովհետեւ եթե մենք նայում ենք բանակցային գործընթացներին, ակնհայտ է դառնում, որ կան երկրներ, որոնք այնքան էլ համամիտ չեն Ալիևի այն կարծիքին, որ Արցախի հարցը լուծվել է։ Այդ մենք ով է, պարոն Բալասանյան, այսօր ԿՊԱԿ-ն պատգամավորներից եւս մեկը ասում է 70 տարի Արցախը Ադրբեջանի կազմում ապրել է, թող հիմա էլ հարևանությունը։ Ես շատ ինձ համար անկեղծ ասած ցավալի է նման որակումներ լսել եւ նման գնահատականներ լսել, բայց նման որակումները ասողները պետք է հստակ մի բան հասկանան, դրանով իրենք ավելի են մեծացնում անջերպետը հասարակության եւ իրենց միջեւ, եւ երբ որ ասում եմ մենք, ես ի նկատի ունեմ այն առողջ հատվածին հասարակության, որ այսօր հնարավոր կամ հնարավորություն ունի, կամ կարող է հնարավորություն ունենան ինչ-որ բան փոխել, եւ երբ որ ասում եմ մենք, ես նաեւ ի նկատի ունեմ վերջին հատվածում եւ Արցախի իշխանություններին կամ իշխանության մեջ գտնվող այն խելամիտ ուժերին, ովքեր պետք է հասկանան պահի լրջությունը եւ անմիջական սեպարատ բանակցություններ սկսեն Ռուսաստանի առաջին հերթին եւ Իրանի նաեւ հետ, այս հարցը կարգավորելու եւ միգուցե փրկության ինչ որ օղակ գտնելու, որովհետեւ այլ տարբերակ չկա, այս ամենը թողնել ինքնաուսի նշանակում է ամեն օր մեծացնել Արցախի վերջնական կորուստման վտանգ։ Եթե Հայաստանը ձեռք է քաշում Արցախից, գուցե Արցախը ժամանակն է, որ կողմնորոշվի եւ Ռուսաստանին այսպես ասած մեսի չղի, որ պատրաստ են այսպես ասած իրենց կազմում միանալ, միութենական, չգիտեմ, որևէ կերպ այսպես ասած կարգավիճակ ունենալ իրենց կազմում։ Արցախի նախկին արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը, երբ որ ուրեմն Զապորոժիայում եւ Խերսոնում անցկացվում էր հանրաքվե, ինքը այդ ժամանակ Միացյալ Նահանգներում շրջագայում էր եւ խաղաղության մրցանակներ էր ստանում հայկական համայնքի տարբեր ներկայացուցիչների կողմից, եկեղեցականների հետ էր հանդիպում։ Դրա փոխարեն կարծում եմ ավելի ռացիոնալ կլիներ, որպեսզի Դավիթ Բաբայանի գլխավորած պատվիրակությունը ինչպես դիտորդական առաքելություն ներկա լիներ Զապորոժիայի եւ Խերսոնի մարզերում, Լուգանսկում եւ Դոնեցկում անցկացվող հանրաքվեին, որովհետեւ այդ նույն ճանապարհը ինչ որ Արցախայությունը ընտրել են նաեւ այդ հատվածների բնակիչները, սրանով լուրջ մեսիջ կլիներ եւ հնարավորություն կլիներ նաեւ համագործակցելու ավելի սերտ համագործակցության միջոցով հասնել նրան, որ պետական դումայում Արցախի հանդեպ ավելի լոյալ վերաբերմունք ձևավորվեր եւ միգուցե մի օր էլ հասներ նրան, որ
որ նաև ինչպես մեր զնեստի հարցն են որոշում մցնել պետդումայի օրակարգ եւ ճանաչել, հնարավոր է մեր զնեստի հետ համատեղ մեկ նախագիծ ներկայացնել երկու ճանաչված հանրապետությունների ճանաչելու հետ կապված, որովհետեւ այսօր աշխարհակաղակական վիճակն այնպիսին է, որ Ռուսաստանը այսօր կարող է եւ գնալու է ոչ ստանդարտ որոշումների կայացմանը, որովհետեւ այլևս արևմուտքի դիվանագիտություն խաղալու ժամանակն անցել է եւ ժամանակին Ռուսաստանի նախագահը որոշում էր, որ պետք չի բացել Պանդորայի արկղը եւ Կոսովո ճանաչել, նաեւ այս այն նկատի ուներ։ Եթե մենք հիմա հակառակ կերպ հարցադրում անենք, այն ինչ կարելի է Աբխազիային եւ Հարավային Օսիային, կարելի է նաեւ Արցախին։ Եվ այս առումով Արցախի իշխանությունները շատ ավելի սերտ հարաբերություններ, բանակցություններ պետք է վարեն ռուսական կողմի հետ, շատ սերտ բանակցություններ պետք է վարեն մեր հայ համայնքի, այս Սփյուռքի հետ։ Եթե Սիրիան ճանաչում է իր համար բոլորովին օտար Աբխազիան, ապա Սիրիան կճանաչեր նաև իր համար հարազատ Արցախը։ Այն էլ անդ երբ որ Սիրիայի հյուսիս ամբողջությամբ օկուպացված է թուրքական ուժերի կողմից, ախր ամեն ինչ չի, որ այդպես պետքա մանրամասը ներկայացնեն եթերով։ Եթե մարդիկ նստած ընդեղ այդ ամեն ինչը չեն հասկանում, ոնց պետք է անել իրավիճակը փրկելու, եւ եթե չեն հասկանում, որ արհավիրքը արդեն մոտեցե հասելա դրանա, այլ հետ նահանջի հնարավորություն չկա, բայց էլի ոչինչ ման չեն անում, այդ դեպքում այդ մարդիկ ընդեղ իրանց տեղը չի, ուրեմն պետք է գնան ու այն մարդիկ գան, ովքեր որ կկարողանան այս հարավիրքում ոչ ստանդարտ որոշումներով փրկել Արցախի գոնե այն փշրանքները, որ մնացել են։ Անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ մեզ ստիպում են մտնել Միութենական պետություն, Նիկոլ Փաշինյանն իր ասուլիսի ժամանակ ասաց, որ որևէ մեկը չի ստիպում։ Ի վերջո ո՞ր մեկն էր ստում, որովհետև այդ հայտարարությունից հետո էլ, հա, անվտանգության խորհրդի քարտուղարը շարունակում է պաշտոնավարել։ Ես կարծում եմ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը տվեց այդ հարցի պատասխանը, որ որևից է օր, որևից է մարդկանց խմբերի անհատների կամ այլ տարբերակով Հայաստանը չի փոխանցվել նման առաջարկ։ Հիմա թողը իրանք որոշեն ով էր ստում, ով չէր ստում, բայց նման բարձրաստիճան պաշտոնյաների կողմից նման բան ասելը, սա գիտեք ինչ, սա իմ կարծիքով ավելի շատ գալիս է այդ այն բանից, հոգեբանական վախից, որ ձևավորվել է այդ Միութենական պետության գաղափարի նկատմամբ, որովհետև բոլորն է չատավ հասկանում են, որ Միութենական պետության պարագայում կամ առասարակ եթե կլինի նման ինչ-որ ֆորմատ, այդ ֆորմատում ընդգրկված պետություններում արևմուտքը այլևս չի կարելու անել այնինչ, այն ամեն ինչ որ ուզում է, այսինքն չի կարող այնտեղ ինչ-որ ֆսևդոդեմոկրատական ինստիտուտներ ձևավորի, չի կարողանալու Ստամբուլյան կոնվենցիաներ անցկացնի, չի կարողանալու սեռական փոքրամասնությունների իրավունքների մասին ազգային ժողովի ամբիոններից բարձրաձայնի, չի կարողանալու թույլ չի տալու, որ Հայաստանում տարատեսակ բաց ու փակ հիմնադրամներ սկսեն աշխատել, լաբորատորիաներ սկսեն գործունեություն ծավալել, այս ամենի չենք պատշատավ պատկերացնում են, դրա համար Միութենական պետության նկատում ունեն նման վախենալու վերաբերում, որովհետև շատ ավ հասկանում են, որ այդ դեպքում եթե մի օր Հայաստանը որոշի հետխորհրդային տարածքում ավելի բարձր մակարդակի ինտեգրացիոն գործընթացի մասնակից դառնա, այդ մարդկանց առջև այդ բոլոր հնարավորությունները փակվելու են։ Հիմա մենք պիտի սպասենք, որ մեր շահը հասկանալով ուրիշները մեզ ստիպեն, թե մենք ենք խնդրելու, որ ի վերջո գնա Պաշինյանը։ Ես կարծում եմ պատմությունը ամենալավ ուսուցիչն է, եւ այն ինչ որ 1918-20 թվականին եղավ, մեր համար պետք է նաեւ դաս լինի, որովհետեւ երբ որ 18 թվականի ամռանը մեզ առաջարկում էին, եւ այդ մասին նաեւ կա հայկական պատերակության անդամ Տերտերյանի հուշերում իր խոսքով ասած, մոտ 60,000 քառակուսի կիլոմետր տարածք խորթային Ռուսաստանի կազմում կամ խորթային Հայաստանի տարբերակով, մենք հետո ստացանք 9,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսինքն պետք չի երևի թե թողել, որպեսզի հասնի դանակը ոսկորին հասնի, նոր մենք ընկնենք սկսենք խնդրել, որ եկեք մեզ փրկեք, որովհետև այն մեր դաշնակիցները մեկին ավերը փչացած էին, Արարատը չկարեցան բարձրանան, այն մի դաշնակիցը գեներալ Հարբորդ ուղարկեց Հայաստան, ասեց հələ գնացեք, տեսեք, այդ Հայաստան ընդհանրապես արժի, որ մենք այդ Հայաստանի մանդատը վերցնենք։ Եկան, պատտվեցին, հետ գնացին, ասին Հայաստանը ոչ նավթ ունի, ոչ գազ, ոչ մի օգտակար անածո չունի, ցա հարևանների հետ ունի խնդիրներ, եթե Հայաստանը վերցնենք, ուրեմն Սիրիայի մանդատն էլ հետը պիտի վերցնենք։ Դրեցին կոնգրեսում, գումարեցին, հանեցին, պարզեց ֆինանսական առումով ձեռնտու չի։ Այդ են մեր դաշնակիցը, այն մյուս դաշնակիցն էլ Ֆրանսիան
նույն ազգային ժողովի ղեկավարի դեմքով, այդ կնոջ դեմքով, դեն ժպտալով Կիլիկյան տվեց Քեմալին։ Այսինքն մենք էլ ենք ունեցել մեր պատմության մեջ անընդհատ մենք նույն սխալները կրկնել ենք, եւ մենք ուղղակի շատ զարմանալի ժողովուրդ ենք, մենք միշտ էս պետականությունը հենց հասնում ենք կորցնելու վտանգի առաջ, նոր ինչ որ ցենց փյունիկի պես էլի հառնում ենք, լավ հնարավոր չի այնպես անել, որ սխալները չկրկնենք, այսինքն այնպես ապրենք եւ մեր քաղաքականության մեջ այնպեսի շիտակ լինենք եւ այնպես ազնիվ լինենք, որ միշտ եմ ես ասել, հասկանալի լինենք եւ մեր գործընկերների եւ մեր դաշնակիցների եւ անգամ մեր թշնամիների համար։ Ձեր գնահատմամբ այս տարին լինելու է դեռ գահավիժման, այսպես ասած, ընթացքի մեջ, թե արդեն իսկ ինչ-որ հանգրվաններ, լուծումներ եւ բեկումնային իրադարձությունների սպասենք, որովհետեւ բոլոր իրադարձությունները կապվում են նաեւ Ուկրաինայի շուրջ պատերազմի հետ կապված եւ այնտեղ էլ տեսնում ենք, որ զարգացումները բավական ակտիվացել են։ Ուկրաինայի հետ կապված, այո, ուկրաինական արդեն պաշտոնական մամուլն է այդ մասին գրում, որ շուր մարտ ամսվա մասին են ասում, որ հրահանգ կա մարտին Դոնբասն ամբողջությամբ վերցնել ռուսական ուժերի կողմից, ամբողջությամբ ազատել այդ տարածքը, ինչքանով է ճիշտ, ես չեմ կարող ասել, դա ավելի ճիշտ ռուսների ու ուկրաինացիների խնդիրն է, բայց մենք պետք է ուշադիր հետևենք, որովհետև ճիշտ ասեցիք, այնտեղ կատարող իրադարձությունների արձագանքն է մեր տարածաշրջանում է լինում, եւ ես կարծում եմ, որ տարվա կեսին, ամռան սկզբին մենք կունենանք բեկումնային իրավիճակ Հայաստանում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։